Crime Hall, մշտապես տարբերվող և յուրօրինակ ձևավորում, բարձրակարգ սպասարկում, հյուրընկալ թիմ և տորթի շուրջ շքեղ հրավառություն, պատվիրեք ձեր խնջույքը նախապես։ Անժելա Սարաֆյանն այն հայ դերասանուհիներից է, ում հաջողվել է հայտնվել հոլիվուդյան ֆիլմերում ու դրանով իսկ պարտություն առաջացնել մեզ մոտ։ Վարի Արևմուտքի աշխարհը սերիալի աստղը շարունակում է գրավել Instagram-ի օգտատերերի սիրտ իր հիասքանչ լուսանկարներով, որոնք հիմնականում իր միկրոբլոգում հրապարակում է Անժելայի քույրը։ Հերթական լուսանկարում գեղեցկուհի հայուհին ներկայացել է խորը լանջաբացված զգեստով, որի շքեղությունն էլ ավելի ընդգծում դերասանուհու գեղեցկությունը։ Նա ինչպես միշտ ուրشادիր կերպով ընտրել աքսեսուարները, հրեշտադրելով գեղեցիկ պարանոցը և արիստոկրատությունը։